Ուզում էի շան մսի գնով, բերել եմ ավելի մատչելի։ Ներկայացնում եմ 18 թվականի Nissan Rogue։ Հա-հա, էս ավտոյի անունը ռուս չի, Rogue ա։ Մոռանում ես տեսածդ Rogue-երը ու ուշադիր լսում ես ինձ։ Լրիվ ուրիշ աշխարհ, կոշտ սալոն, նստատեղերի տաքացում, հիշողության ռեժիմներ, ադապտիվնի cruise control, պանորամային տանիք, 360 կամերա, օրիգինալ երկու լինզա ֆար, бесключевой доступ, ավելի կոնկրետ SL, ամենահագեցած տարբերակը։ Ադա չեմ կարա ես ասեմ ամենապոլնի full։ Պրոֆեսիոնալ չի էլի։ BSM համակարգ, օրիգինալ բանտաժներ։ Ինչ։ Հայսի։ Էս հեչ, էս ուղղակի մի հատ ավտո է, որի գովազդ արեցինք, 1.5 միլիոն դիտում հավաքեց, բոլորը որոշեցին, որ սենց ավտո կարան բերեն, պրոստը Nissan Rogue-ի պես անունը սխալ են ասում, էդ էլ հուշենք։ Dodge Journey չի, Dodge Junior չի, Dodge Journey։ Всё, հա, անցի հաջորդ կադր։ Եթե քո ավտո ներկրողը պատվիրի նմանատիպ մեքենա, սպասես 3 ամիս եւ վթարված վիճակում գա 14,000 դոլար, պիտի մաղարիչ անես։ Իսկ ինչ կանես, երբ իմանաս, որ էս մեքենան էստեղ է, նորոգված է ու վաճառում ենք նույն 14,000 դոլարով։ RCM Shipping։